Խաղաղության մեջ ամենքիս ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենիք պաշտպանելիս դառնում ենք մի երկին գողող, անփորձամվախ հոգիներից. Նա երգիչ չէ, ոչ էլ երաժիշտ, ապագա բժիշկ է, բայց ինչպես ինքն է ասում, երգն էլ է բուժում. Երոսներից ժառանգեցինք մի երազանք. Այնպես որ Նարեկը պատրաստվում է համատեղել, երգել ու բուժել. Թե կրվի չգա, ու քո համբույրը չես կա. Դաշնամուր նվագում էր մանկուց, բայց որ նաև լավ երգում է, բացահայտեց միայն համալսարանական տարիներին։ Մինչ այժմ ինձ ասում են, ինչի՞ դու երգիչ չդարձար։ Իմ պատասխանը միայն մեկն է, ու այդպես էլ ես մտածում եմ, ես բժիշկ եմ, բայց երգը երբեք չի խանգարում բժշկությանը, և բժշկությունը երբեք չի խանգարում երգին։ Բժիշկ թե երգիչ հարցը Նարեկի համար մի պատասխան ունի։ Ես կարողանում եմ համատեղել, և ես դրա համար շատ ուրախ եմ։ Բժիշկ դառնալ մանկուց էր երազում, հիշում է առաջին անգամ մտավ բժշկի սենյակ ու որոշեց, ինքն էլ է Հիպոկրատի երդում տալու։ Հիմա արդեն երազանքի իրագործման ճանապարհին է, կլինիկական օրդինատոր է։ Բժիշկ դառնալու համար ամբողջ կյանքդ փորձություն է իրենից ներկայացնում, և դու պետք է պատրաստ լինես, որ դու ինչու չէ նաև ամբողջովին կյանքդ դնես մի կողմ, և քեզ ամբողջությամբ նվիրես բժշկությանը։ Դու պետք է լինես ամենալավը, դու պետք է կարողանաս անել ամենա։ Իր առաջին քայլերը Նարեկ Ամիրյանը սկսեց տեղատան աշխատանքից, բակալավրիատը ավարտելուց հետո ընդունվեց շտաբ բուժօգնության ծառայություն։ Շտապօգնությունում աշխատելու տարիները աննկարագրելի փորձ է բժշկական տեսանկյունից, անհետաձգելի միջոցառումների հետ կապված, շփվում ես ցանկացած հիվանդի հետ, ցանկացած մարդ տեսակի հետ, ու ցանկացած պահի ինչ-որ անկանխատեսելի իրավիճակ է ստեղծվում, և դու պետք է իրավիճակից դուրս գաս շատ ճիշտ։ Սեպտեմբերի 27-ին լսելով պատերազմի լուրը, Նարեկն էլ իր շատ ընկերների նման շտապեց աշխատանքի, որ օր առաջ հասնի Արցախ։ Մտածում էինք, որ պատերազմ է, միգուցե ապրիլյանի նման, դեպի մի քանի օր ու կվերջանա։ Հենց Շուշից իջնող Ստեփանակեր տանող այդ ճանապարհին, երբ որ տեսանք ինչ դրամաչափի զենքերով են կրակում, մենակ մի միտք սկսեց տանջել, որ ահասարսուր պատերազմի մասին խոսքը գնում, ու այս ամեն ինչը, եթե երկար տևեց, շատ ավելի ծանր հետևանքներ է ունենալու։ 10 օր անց Նարեկին տուն վերադարձրեց որդին։ Բայց փոքրիկը հայրիկին Երևանում պահեց միայն 3 օր։ Հոկտեմբերի 11-ին մենք դուրս գրվեցինք, իրենց տեղափոխեցի տուն արդեն, բայց երեկոյան արդեն տարբերակ չկարելի շարժվեցի Արցախ։ Նոյեմբերի 7-ին, երբ շտապօգնության խումբը հերթական անգամ վիրավոր զինվոր էր տեղափոխում, թշնամու հարձակման ենթարկվեց, Նարեկը ծանր վիրավորվեց։ Այդ պահին մենակ մի միտք էր տանջում, մի գուցե եկավ պահ, որ ես կարող էին որդուն իմ կնոջը, մորը չտեսնեմ, ու մի պահ կարծես թե սենց բոլոր տեսակ ինչքան ուժեր կար, այդ ուժերը ինձ լքեցին ու ակեի։ Հետո արդեն Նարեկը ոչինչ չի հիշում, աշխատել են պրոֆեսիոնալ կոլեգաները ու փրկել Նարեկի կյանքը։ Ամենամեծ ստրեսը, երբ որ աչքերս այդ վիրահատությունից հետո, որ բացեցի ու հասկացա, թե ինչ է ինձ հետ կատարվում, անգամ առաջին հարցս որ եղել է, որ ձերքս տեսա, որ կապված էր ու բավականին այդպես մեծացած, վախ կար, որ կարող եմ միգուցե ես չզբաղվեմ վիրաբուժությամբ, բայց այդ ամեն ինչը շնորհիվ մեր բժիշկների մնացին հուշերի այն այդ վիրաբուժումից։ Նարեկը կարծես երկրորդ անգամ է ծնվել, ու հիմա ավելի պարտավորված է իրեն զգում։ Եթե իր կյանքը փրկվեց, ուրեմն նա հաստատ պետք է լավ բժիշկ դառնա ու անձամբ փրկի կյանքեր։
Thank you.